Ինչպես յուրաքանչյուր շաբաթ, այս շաբաթ ևս քաղաքացիների անվտանգ երթևեկությամբ մտահոգ ճանապարհային ոստիկանությունը հերթական ուժեղացված ծառայությունն իրականացրեց Երևան մտնող ճանապարհահատվածներում եւ մայրաքաղաքում։ Սեպտեմբերի 9-ից 15-ը Երևանում իրականացված ուժեղացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության առաջին սպայական գումարտակի ծառայողները պահպանվող հատուկ տարածք են տեղափոխել 150 տրանսպորտային միջոց, որից 15-ի վարորդները մեքենան վարել են ոչ թափ վիճակում, իսկ 135 վարորդի նկատմամբ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն է կազմվել համապատասխան փաստաթղթեր չունենալու եւ այլ խախտումների համար։ Նույն ժամանակահատվածում հայտնաբերվել է 31 ավտոմեքենա, որոնք շահագործվել են Արչևի հողմապակու լուսաթափանցելիության չափի խախտմամբ։ Սեպտեմբերի 9-ից 15-ը մարզերում ուժեղացված ծառայությունն են իրականացրել ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները, որոնք պահպանվող հատուկ տարածք են տեղափոխել 98 տրանսպորտային միջոց։ Դրանցից մեկը եղել է առանց համարանիշի, 70-ի վարորդները մեքենան վարել են ոչ թափ վիճակում։ Նույն ժամանակահատվածում 18 վարորդ մեքենան վարել է ժամկետնան ծապա պայմանագրով, 97-ի նկատմամբ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն է կազմվել հողմապակու լուսաթափանցելիության չափի խախտման, իսկ 96 վարորդի երթևեկության ընթացքում տրանսպորտային միջոցից տարբեր իրեր եւ առարկաներ փողոց նետելու համար։